Գյումրու Արաբսարքսյանի անվան խաղերի մարզադպրոցում անկախ տոնական տրամադրությունից շարունակում են իրենց մարզումները 14 տարեկանների թիմի բասկետբոլիստուհիները։ Հանրապետության վաստակավոր մարզիչ Գագիկ Վարդանյանի գլխավորությամբ Հայաստանի առաջնության մեկնարկը վաղուց է տրվել և յուրաքանչյուր մարզումային օրը շատ կարևոր է մեր քաղաքի աղջիկների թիմի համար։ Սակայն մարտի 8-ին աղջիկների հետ պարապմունք անցկացրին մեր ավագ տարիքի քաղաքային թիմի երկու բասկետբոլիստուհիներ՝ Մելինե Գալոյանն ու Քրիստինե Քյուրեգյանը։ Աղջիկները պատիվ են համարում ընկեր Գագիկին օգնելը և հաճույքով են իրենց փորձը կիսում կրտսեր տարիքի բասկետբոլիստուհիների հետ։ Լսեք Քրիստինե Քյուրեգյանին։ Այսօրվա մեր պարտականությունն է ընկեր Վարդանյանին օգնելը, այս մեր մատաղ սերնդին ավելի շատ բան փոխանցելը, ինչը որ մենք չենք արել, հիմա նրանք են անում ու մենք իրանց հետ շատ հույսեր ենք կապել 14 տարեկանների առաջնությանը լավ հանդես գալու համար, դե մենք էլ պատրաստվում ենք 18 տարեկանների առաջնությանը, հուսով եմ, որ ինչ-որ բան կստացվի մեզ մոտ։ Աղջիկների չադրեր այս խաղային օլիմպիական մարզաձևն ընտրել են պատահականորեն։ Մտել են մարզադալիչ, տեսել բասկետբոլային անհակ պայքարն ու անմիջապես սիրարվել են այս դիտարժան մարզաձևին։ Գյումրու միջև 18 տարեկանների թիմի առանցքային բասկետբոլիստուհի Քրիստինե Քյուրեգյանը հենց այդ սկզբունքով է կապվել իր համար հիմա արդեն շատ սիրելի բասկետբոլ։ Շատ պատահական եմ ընտրել այս բասկետբոլը, ուղղակի էի գալիս որպես հոբի, բայց շատ խորացա ես բասկետբոլի մեջ, ինձ շատ դուր եկավ այս ամեն ինչը, համել ընկեր Վարդանյանը ամեն ինչ արեց, որ ես էստեղ հավանեմ ամեն ինչ, դուրս շատ էր գալիս։ Հիմա կարևորը խաղահարապարակում թիմի անդամների փոխկապակցված համագործակցությունն է։ Գնդակը զգալու ընդունակությունը պիտի շահկապվի վարելու և ժամանակի փոխացում կատարելու մարտավարությանը, նկատում է ավագ տարիքի թիմի անփոխարինելի ավագ Մելինե Գալոյանը։ Միաժամանակ Մելինեն ու Քրիստինեն աղջիկների հետ աշխատեցին տարբեր դիրքերից դետումների հեղկման ուղղությամբ։ Մելինե Գալոյանը կարևոր է համարում իրենց մասնակցությունը մարզումային գործընթացին։ Քանի որ այսօր մարտի 8-ն է, շնորհվում եմ բոլոր կանաց և աղջիկների մարտի 8-ը, որպես թիմի ավագ շնորհվում եմ նաև մեր Գյումրու թիմի աղջիկների մարտի 8-ը, ցանկանում եմ բոլորին առողջություն, երջանկություն և նորանոր հաջողություններ թիմում։ Օգտագործելով այն հանգամանքը, որ այսօր կանաց միջազգային տոնն է, Մելինեն շնորհավորական ուղեր ցեղեց բոլոր մարզուհիներին ընդգծելով հաղթանակների գործոնը։ Սամվել Աղանյան, Տիգրան Գասաբյան, Օրագիծ։